Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, կառավարությունը որոշում էր ընդունել, որ բոլոր պետական բուհերի հոգաբարձությունների և կառավարման խորհրդների կազմը 20 հոգանոց լինի, հստակ սկզբունքներով, և այլևս ավարտված է այդ խորհրդների ձևավորման նախագծերը, շուտով մենք բոլոր խորհուրդները ուրեմն կունենանք հաստատված, և առաջին ընտրությունը, որ տեղի ունեցավ նորացված 20 հոգանոց խորհրդով, դա բժշկական համասարանն էր, ընտրությունը տեղի ունեցավ դեկտեմբերի 15-ին, խորհրդին հոգաբարձությունների խորհրդի նիստին մասնակցել են 19 անդամներ և միաձայն բժշկական համալսարանի ռեկտորը ընտրվել պարոն Արմեն Մուրադյանը, առաջարկում եմ հաստատել պարոն Մուրադյանին բժշկական համալսարանի ռեկտորի պաշտոնում և իհարկե շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, պարոն Մուրադյանը ներկա է, եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Եթե ոչ, պարոն Մուրադյան, ձեզ լսենք, խնդրեմ, եթե ասելիք ունեք, համեցեք։ Հա, վարչապետ, շնորհակալություն եմ, ուզում հայտնեմ կառավարությանը աջակցության համար այս տարիներին, շատ հավակնոտ ծրագրեր ենք իրականացնում, միջազգայնացման գործընթաց է գնում, ոչ միայն ուսումնական պրոցեսի, այլ նաև մեր առջև դրել ենք հավակնոտ ծրագիր կլինիկական ուղղությունը զարգացնել միջազգային դաշտում, և այս պահին արդեն պատրաստ է ուղեղի զարգացման կենտրոնը, հետազոտման կենտրոնը, որը մեկ ամսվա ընթացքում մենք կարող ենք արդեն բացել, գեներացրել է $2 միլիոն, և հաջողության դեպքում հուսով եմ, որ դիվերսիֆիկացնենք նաև այդ ուղղությունը, 3-5 միլիոն մոտակա տարիներին կարող ենք նաև այս ուղղությամբ անել։ Այս պահին կարող եմ ձեզ կառավարությանը, որ շուրջ 700 տեղ աշխատատեղ ենք բացել վերջին 5 տարիների ընթացքում բժշկական համալսարանի և մեր կողմից հիմնադրած հաստատություններում, կրկնապատկել ենք մեր հիմնական միջոցները և ակտիվները, և շահույթը գրեթե 5 անգամ բարձրացրել ենք։ Այս պահին 32 երկրներից սովորում է շուրջ 2000, արդեն անցնում ենք 2000 արտասահմանցիների շեմը, և ամեն չորրորդ ուսանողը լինելով արտասահմանցի, մեր առջև դրել ենք նպատակ ամեն երկրորդ ուսանողը ունենալ արդեն մեր կազմում որպես արտասահմանի ժամանած։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Մուրադյան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ ընտրությունների արդյունքների հաստատմանը, դեմ չունենք, շնորհավորում ենք պարոն Մուրադյան, հաջողություններ ենք մաղթում։ Հարց համար 22, Երևանի պետական համալսարան հիմնադրամի ռեկտորի ընտրության արդյունքները հաստատելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյան, համեցեք պարոն Դումանյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, 2 օր անց, դեկտեմբերի 17-ին տեղի ունեցավ Երևանի պետական համալսարանի հոգաբարձությունների խորհրդի նիստը, օրակարգում ունենալով ռեկտորի ընտրության հարցը, և նիստին մասնակցել են 20 բոլոր անդամները, և քվեարկության արդյունքները 12 կողմ 5 դեմ 3 անվավեր արդյունքներով պարոն Հովհաննես Հովհաննեսյանը ընտրվել է Երևանի պետական համալսարանի ռեկտոր, առաջարկում եմ հաստատել ընտրության արդյունքները։ Հարգելի գործընկերներ, պարոն Հովհաննեսյանը դալիճում է, եթե հարցեր ունեք, խնդրեմ, եթե ոչ, պարոն Հովհաննեսյան, խնդրեմ դուք, եթե ասելիք ունեք, համեցիք։ Մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, նախև առաջ ուզում եմ ասել շնորհակալություն բոլորին, հատկապես հոգաբարձությունների խորհրդի անդամներին, որոնք այս օրերին մեծ աջակցություն են ցուցաբերում բուհին։ Պետք է ասել, որ սա մեծ առաջերտի մեծ պատասխանատվություն է և պատիվ է գլխավորել Երևանի պետական համալսարանը։ Այս ամիսների ընթացքում մենք նախաձեռնել ենք բավականին շատ, ուրեմն, փոփոխություններ, բարեփոխումներ, մի շարք նոր լաբորատորիաներ են հիմնվել, մի շարք նոր ուղություններով, մագիստրական նոր ծրագրեր։ Կարծում եմ, որ Երևանի պետական համալսարանը դեռևս իր խոսքը կասի և մեծ դեր ունի մեր երկրի զարգացման գործընթացում։ Շնորհակալություն վստահության համար։
Շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ Հովանես Հովանեսյանի Երևանի պետական համալսարանի ռեկտորի ընտրությունը հաստատելուն։ Դեմ չունենք, հաստատված է որոշումը, պարոն Հովանեսյան, շնորհավորում եմ։